Հարգելի նախագահող, հարգելի պատգամավորներ եւ գործընկերներ, նախ ուզում եմ շնորհակալություն հայտնել, որ հնարավորություն են ձեռնվել այս ձևաչափի շրջանակներում ներկայացնել մարդու իրավունքների եվրոպական դատանի դիրքորոշումը եւ հասարակության ավելի լայն շրջանակներին ծանոթացնել եվրոպական դատանի արտահայտած դիրքորոշման հետ եւ մասնավորապես դրա շրջանակներում արձանագրված խախտումներին Ֆարմանյանը եւ այլ կնդեմ Հայաստանի Հանրապետության գործով ելույթիս ընթացքում հակիրճ ցանկանում եմ ներկայացնել հիմնական այն թիրախային հարցադրումները, որ բարձրացրել է Եվրոպական դատանը եւ խախտումների բովանդակությունը, որ արձանագրվել է Եվրոպական դատանի կողմից։ Մասնավորապես, ինչպես բոլորս գիտենք, 2025 թվականի սեպտեմբերի 18-ին Եվրոպական դատանը հրապարակեց Ֆարմանյանի եւ այլ կնդեմ Հայաստանի վճիռը։ Դիմումատուները այս գործով գանգատը ներկայացրել էին դեռևս 2011 թվականի փետրվարի 28-ին, իսկ դատանը գործը կոմունիկացրել էր 2015 թվականի սեպտեմբերին։ Այսպիսով գործով վճիռ է կայացվել գանգատը ներկայացնելուց շուրջ 14 տարի անց։ Եվրոպական դատանը 3 հոդվածների խախտում է արձանագրել, 2 հոդվածի Կոնվենցիայի երկրորդ հոդվածի եւ 38-րդ հոդվածի, ինչպես նաև Կոնվենցիայի երկրորդ հոդվածի թե նյութական բաղադրիչի, թե ընդհանցակարգային բաղադրիչի խախտումներ է արձանագրել։ Մասնավորապես երկրորդ հոդվածի նյութական բաղադրիչի շրջանակներում Եվրոպական դատանը փաստել է, որ բոլոր մահերը մարտի 1-ի իրադարձությունների ժամանակ վրա են հասել պետության կողմից անհամաչափ ուժի գործադրման արդյունքում, որի կիրառումը բացարձակ անհրաժեշտություն չի եղել։ Դատանի դիտարկմամբ խնդրող առարկա ժամանակաշրջանում զանգվածային ցույցերի ժամանակ հատուկ միջոցների օգտագործման հստակ օրենսդրական կարգավորումներ չեն եղել եւ դատանը գտել է, որ մահվան դեպքերը տեղի են ունեցել ոստիկանական գործողությունների վատ պլանավորման եւ իրականացման արդյունքում, որի ընթացքում ամբողջների վերահսկման միջոցները անկանոն եւ ոչ պատշաճ են օգտագործվել։ Կոնվենցիայի երկրորդ հոդվածի ընդհանցակարգային բաղադրիչի խախտման համատեքստում, որը վերաբերում է ըստ էության իրադարձություններին հաջորդող գործի քննությանը, Եվրոպական դատանը նույնպես խախտում է արձանագրել եւ հստակ մատնանշումներ է կատարել այն առնչությամբ, որ որևէ գործ չի հարուցվել ցույցերի ժամանակ ոստիկանության կողմից անհամաչափ ուժի գործադրման մասով։ Դատանը նշել է, որ դեպքերից անմիջապես հետո քրեական գործեր են հարուցվել միայն ընդդիմադիր ղեկավարների եւ իրենց աջակիցների հանդեպ, որոնք ի սկզբանե ներկայացվել են իբրև մարտի 1-ի տեղի ունեցած մահերի անուղղակի պատասխանատուներ։ Ըստ դատանի այս ամենը քաղաքական կողմնակալության տպավորություն կարող է թողնել։ Դատանը խնդրահարույց է նաև համարել այն, որ մարտի 1-ի քննչական թիմում ներգրավված են եղել ոստիկանության եւ ազգային անվտանգության ծառայության մի շարք քննիչներ, փորձագետներ, իսկ ոմանք ուղղակիորեն իրականացրել են գործով կարևորագույն փորձաքննություններ։ Այս համատեքստում Եվրոպական դատանը գտել է, որ խնդիրներ կան անկախության եւ անաչառության համատեքստում, քննության իրականացման անկախության եւ անաչառության համատեքստում։ Բացի այդ, Եվրոպական դատանը հստակ շեշտադրում է կատարել, որ դիմումատները մի քանի ամիս ուշացումով են ճանաչվել որպես տուժող եւ թեկուզ որոշակի նյութեր իրենց փոխանցվել են դիմումատուներին, սակայն միևնույն է նրանք ամբողջ ծավալով հնարավորություն չեն ունեցել գործի նյութերին եւ փաստական հանգամանքներին վարույթի ընթացքին ծանոթանալու։ Դատանը փաստել է նաեւ, որ որևէ քննություն չի իրականացվել հրամանատարական շղթայի հնարավոր պատասխանատուների վերաբերյալ, այդ թվում այն բարձրաստիճան սպաների, ովքեր պատասխանատու էին ոստիկանների կողմից ուժի կիրառման, ոստիկանների պատրաստվածության եւ վերջինիս գործողությունների վերահսկման համար։ Դատան նշել է, որ միայն 10 տարվա էական ուշացումից հետո միայն կարծես թե նոր քրեական գործ է հարուցվել եւ մեղադրանքներ են ներկայացվել մի շարք նախկին բարձրաստիճան պաշտոնյաների, այդ թվում Ռոբերտ Քոչարյանի նկատմամբ, սակայն հետագայում 2021 թվականի ապրիլի սահմանադրական դատանի որոշումից հետո այդ մեղադրանքը հանվել է։ Այժմ ավելի մանրամասն փորձեմ անդրադառնալ Եվրոպական դատանի արձանագրած 30-րդ հոդվածի խախտմանը եւ դրա բովանդակությանը։ Առհասարակ 30-րդ հոդվածի բովանդակությունը մարդու իրավունքների Եվրոպական կոնվենցիայի հետևյալն է, որ դատանը քննում է գործը կողմերի ներկայացուցիչների մասնակցությամբ եւ անհրաժեշտության դեպքում իրականացնում է նախնական ուսումնասիրություն, որի արդյունավետ իրականացման համար գործին առնչվող բարձր պայմանավորող կողմերը ապահովում են անհրաժեշտ բոլոր պայմանները։
Ըստ էության այս հոդվածը վերաբերում է պետության պարտականությանը համագործակցել Եվրոպական դատարանի հետ, Եվրոպական դատարանին տրամադրել բոլոր անհրաժեշտ նյութերը, որոնք անհրաժեշտ են գործի քննության համար, եւ բացի այդ այն նյութերը, իհարկե, որոնք պահանջում է հենց Եվրոպական դատարանը։ Այս մասով առհասարակ այս հոդվածի խախտումը ինքնին հազվադեպ երևույթ է, որովհետև որոնողական համակարգերի հուդոք որոնական համակարգի ուսումնասիրություն ցույց է տալիս, որ ընդամենը 53 գործով է նման խախտում արձանագրվել մինչ այժմ տարբեր պետությունների հանդեպ, իսկ առհասարակ Հայաստանի Հանրապետության հանդեպ սա ճանաչված առաջին դեպքն է, 38-րդ հոդվածի խախտման առաջին դեպքն է։ 38-րդ հոդվածի խախտման համատեքստում դատարանը նշել է, որ բացառիկ կարևորություն ունի այս հոդվածը այն համատեքստում, որ պետությունները տրամադրեն բոլոր անհրաժեշտ տեղեկությունները, որպեսզի հնարավոր լինի ապահովել դիումների պատշաճ եւ արդյունավետ քննությունը։ Դատարանի պահանջով ապացույցներ տրամադրելու պարտավորությունը պարտադիր է պատասխանող պետության համար այն պահից, երբ այդպիսի պահանջ է ներկայացվել, լինի դա դիումը կառավարությանը կոմունիկացնելիս կամ գործի քննության ավելի հետագա փուլում։ Հիմնական պահանջը այն է, որ պետք է ներկայացվեն բոլոր պահանջված փաստաթղթեր, իսկ եթե նույնիսկ չեն ներկայացվում, պետք է պատշաճ հիմնավորումներ ներկայացվեն, թե ինչու չեն ներկայացվել այս կամ այն փաստաթղթերը։ Դատարանը, Եվրոպական դատարանը հստակ արձանագրել է, որ կոնկրետ փաստաթղթեր են եղել, որոնք պետությունը չի ներկայացրել եւ առհասարակ չի ներկայացրել հիմնավորումներ, թե ինչու այդ փաստաթղթերը Եվրոպական դատարանում չեն ներկայացվել։ Հիշեցնեմ, որ դատարանը գործը կոմունիկացրել է 2015 թվականի սեպտեմբերի 1-ին եւ նույն պահանջը փաստաթղթերը ներկայացնելու ներկայացրել է 2016 թվականի մայիսի 18-ին, այսինքն պետության կողմից փաստաթղթեր ներկայացնելու գործողությունները այս գործի շրջանակներում ավարտվել են 2016 թվականից հետո եւ 2016 թվականին եւ դրանից հետո պահանջ չի ներկայացվել։ Դատարանը հստակ պահանջել է բոլոր փաստաթղթերի պատճենները, ներառյալ քննության ընթացքում իրականացված բոլոր դատաձգաբանական եւ այլ փորձաքննությունների արդյունքները եւ խորհրդարանական փաստահավաք խմբի կողմից պատրաստված բոլոր փաստաթղթերը։ Սակայն դատարանը արձանագրել է հետագայում, որ օրինակ չեն ներկայացվել Չերեմուխա 7 արդյունքաբեր գնդակների երկրորդ բալիստիկ փորձաքննության եզրակացության պատճենը, ինչպես նաև գործի այն նյութերը, որոնք վերաբերում էին նախկին քրեական օրենսգրքի 104-րդ եւ 373 պարագրաֆ 3-րդ հոդվածներով հարուցված գործերին, ինչպես նաև վկաների հարցաքննությունների եւ դեպքի վայրի զննությունները, այդ բոլոր փաստաթղթերը չեն ներկայացվել։ Բացի այդ, հստակ արձանագրվել է, որ խորհրդարանական փաստահավաք խմբի փաստաթղթերը կառավարությունը որևէ կերպ չի ներկայացրել, չնայած Եվրոպական դատարանի պահանջներին փաստահավաք խմբի կողմից հայտնաբերված փաստաթղթերը նույնպես ներկայացնելու ուղղությամբ։ Դրանք հետագայում ներկայացվել են արդեն դիումատուների կողմից, բայց Եվրոպական դատարանը արձանագրել է, որ դա չէր ազատում կառավարությանը նույնպես այդ փաստաթղթերը Եվրոպական դատարանի պահանջին ի պատասխան ներկայացնելու։ Այսպիսով, եթե հակիրճ ներկայացնեմ, սրանք էին դատարանի կողմից արձանագրված խախտումների բովանդակությունը, ցանկանում եմ նշել, որ սեպտեմբերի 18-ին վճիռը հրապարակվելուց հետո այն դեռևս ուժի մեջ չի մտել, գոյություն ունի եռամսյա ժամկետ եւ դեկտեմբերի 18-ին այն ուժի մեջ կմտնի։ Ուժի մեջ մտնելուց հետո 3 ամսվա ընթացքում պետությունը պարտավոր է յուրաքանչյուր դիումատուի, գործով եղել է 9 դիումատու, վճարել 30,000 եվրոյին համարժեք դրամ որպես ոչ նյութական վնասի փոխհատուցում եւ 35,000 եվրոյին համարժեք դրամ որպես կրած ծախսերի հատուցում, ընդհանուր 305,000 եվրոյին համարժեք դրամ պետությունը պարտավոր է վճարել եւ բացի փոխհատուցման վճարից նաեւ Հայաստանի Հանրապետությունը գրասենյակի ակտիվ ներգրավվածությամբ պարտավորություն ունի 6 ամսյա ժամկետում վճռի հրապարակումից հետո ներկայացնել գործողությունների պլան եւ հաշվետվություն ներկայացնել մինչեւ հունիսի 18-ը, տեղեկացնելով վճռով արձանագրված խախտումների ուղղությամբ ձեռնարկված եւ կամ արդեն իսկ ձեռնարկված կամ ապագայում ձեռնարկվելիք գործողությունների մասին։ Այսքանը, շնորհակալ եմ։